Բարի օր բոլորիդ։ Սիրելիներս, ստացել եմ հաջորդ փաթեթս։ Այս փաթեթի մեջ ներառում է երկու ապրանք։ Ձեզ, չգիտեմ, միշտ ասել եմ Թեմուի զեղչերի մասին և կուպոնների մասին։ Հիմա ավելի մանրամասը կբացատրեմ։ Ինչու երկու ապրանք, որովհետև այստեղ վերևի մասում ցույց կտամ։ Այստեղ անիվի պես դաշտ է գալիս, դուք պտտեցնում եք և ձեզ տալիս է հնարավորություն ընտրել երկու ապրանք, որպեսզի ձեր կուպոնների դաշտը բացվի և դուք մատչելի գնումներ կատարեք զեղչերով։ Ես այս երկուսն եմ գնել և դրա հաջորդվող օրերին էլի ուրիշ ապրանքներ եմ գնել, արդեն զեղչված։ Հերթականությամբ ցույց կտամ։ Հիմա այսօր սա ցույց տամ, իսկ վաղը որ եկավ, արդեն այն մնացած ապրանքները ցույց կտամ։ Այ յուղ է, ինքը շատ լավ է մաշկը խոնավեցնում, փափկեցնում, բոլորիդ է խորհուրդ կտամ։ Մի փոքր արդեն բացել եմ և բույրն է անուշ, շատ անուշ բուրում է և ինքը յուղայնությունը շատ ուժեղ է։ Մաշկի, դեմքի համար շատ անհրաժեշտ յուղ։ Այստեղ էլ թարթիչներ եմ գնել, հատուկ օրերի համար, դե պետք կգա։ Ինքը, չգիտեմ, քանի հատ էր, և այստեղ իր անհրաժեշտ, իրեն անհրաժեշտ նյութերը, այստեղ տուշը, սա էլ երևի թարթիչների համար է, յուղ է ինքը։ Եվ սրանով վերցնում ենք ու կպցնում ենք, ինչ վերաբերվում է թարթիչներին։ Տեսեք, բոլոր անհրաժեշտ նյութերը այստեղ դրված է, իր մեջ ներառում է։ Այս երկու ապրանքի շնորհիվ ես ձեռք եմ բերել կուպոնների փաթեթ։ Դե, սիրելիներս, այսօր այսքանն էր, արդեն հաջորդ օրը, որ եկավ, մնացած ապրանքները էլի ցույց կտամ։ Այստեղ մի բան մոռացա որ նշեմ, այս ապրանքի հետ կապված այս երկուսը ցույց եմ տվել, չգիտեմ, մոռացա որ նշեմ, այս երկու ապրանքը ես գնել եմ անվճար, 0 դրամով։ Այստեղ վերևում նկարը կդնեմ, որպեսզի համոզվեք։ Դա եղել է իմ կրեդիտի հաշվին, կրեդիտի վրա գումար է եղել, կրեդիտից է, Թեմուի կրեդիտից է քաշել այդ գումարը։ Դրա համար ես ոչ մի դրամ չեմ վճարել այս երկու ապրանքի համար։ Արդեն ասել եմ, թե ինչ ձև եմ գնել այս երկու ապրանքը, որպեսզի կուպոն ստանամ։ Հիմա արդեն տեսնում եք, ստացել եմ հաջորդ փաթեթս։ Ահա, սրանք են ներժից շատ լավ հարմար խոհանոցում շատ պետքական ակցիա էր։ Միանգամից երեքը գնել եմ։ Այստեղ սխտոր ճզմիչն է։ Սխտոր ճզմիչը, մկրատ, որը շատ լավ որակով էր, սիրելիներս, նախքան ձեզ ցույց տալը բացել և ես նայել եմ։ Շատ լավ որակով էր սա։ Սրանք պատվեր են, սա հեռախոսի պատյան է, էլ չեմ բացի, որովհետև պատվեր է։ Սա տոպրակ է, այս տոպրակից անցած անգամ էլ էի գնել, ինքը շատ լավն էր, որակով էր և անցած անգամվանը պատվեր էր, իսկ սա որոշեցի, որ տան համար գնեմ, շատ հարմարավետ, ինքը որակապես էլ։ Տարբեր չափսերի կա, դուք որ չափսը ուզում եք, կնշեք։ Ահա, այստեղ է շղթայով է, էլի ցույց եմ տվել։ Սա էլ այստեղ։ Հիմա անցնեմ հաջորդներին։ Սա կողնային ծածկոց է, սա մատրասի վրա է քաշելու, մատրասի վրա քաշելու է, ինքը գույները համադրել է միմյանց հետ։ Սա բարձերն է, իսկ սա անկողնային հավաքածու է, ինքը ծրարն է, շղթայով էլի ու իր բարձերով։ Կան տարբեր որակների, տարբեր չափսերի, տեսեք, բարձերը ինչ մեծ են։ Նախ սկզբից դուք պետք է ստուգեք չափսերը, որպեսզի իմանաք ձեզ ինչ չափսն է անհրաժեշտ։ Բարձերը, ասեմ, որ շղթայով շատ փոքր են։ Իսկ ինձ մեծն էր հարկավոր։ Ահա, տեսնում եք, որակը հուսով եմ զգում եք, ինչ փափուկ ու տաք կտորից է։ Այստեղ սա է մատրասի վրա քաշելունն է, ինքը տարբեր գույների կար և նաև տարբեր որակի։ Այս մասերը ռեզինա տիպ է, տեսնում եք։ Սա էլ դնեմ այստեղ, իսկ սա արդեն շղթա է, ցույց տամ, շղթայով շատ հարմար, տաքուկ, տեսեք, ահա։ Այս ամենը պետք է լվացնեմ, հետո նոր, որ արդեն հավաքեցի, արդեն ցույց կտամ հավաքած ժամանակ։ Ներսի հատվածն է, մի հատ նայեք։ Մինչև այստեղ է շղթան։ Շատ լավն է։ Այս ծածկոցը բացեմ ցույց տամ։ Տեսեք, որքան որակով ինքը։ Ամենամեծ չափսն եմ պատվիրել անկողնու համար։ Կա տարբեր չափսերը, սիրելիներս։ Ահա, տեսեք, ինչ փափուկ։ Հիմա էլ այն մյուսը ցույց տամ։ Ծրարն է։ Վերմակի չափսով պետք է պատվիրեք, որպեսզի վերմակը իր մեջ տեղավորվի։ Սա երկու տեղանոցն է։ Սա էլ դնեմ այստեղ։ Հիմա էլ ցույց տամ։ Հիմա էլ ցույց տամ այս մատրասինը։ Ահա։ Ինքը Դե իմ սիրելիներս, այսքանն էր այսօրվանը, սա է բարձերն է, տեսեք, այս նույն հավաքածուից է, գույները համադրել եմ, մի քիչ այս գույնն է տարբեր, բայց թե ոչինչ։ Դե ինչ, գցեմ լվանալու, բայց որ ասում են ապրանքներից հոտ է գալիս, ես ոչ մի հոտ չեմ առնում, սիրելիներս, դեռ չի պատահել ինձ հետ, բայց անպայման շորեղենը, որ լինում է, անպայման լվանում եմ, նոր օգտագործում եմ, չգիտեմ, դուք էլ եք այդպես անում։ Հուսով եմ պարզ բացատրեցի առաջի այս երկու ապրանքի հետ կապված, որ դուք էլ ունենաք կրեդիտ, կարող եք անվճար գնումներ կատարել, Թեմուի հաշվին կրեդիտ ունեի, դրա համար այս երկու ապրանքը ես 0 դրամ եմ ծախսել։ Այստեղ էլի վերևում կնշեմ, որ համոզվեք, այս երկու ապրանքը գնել եմ 0 դրամով։ Հիմա ցույց կտամ, այս մասը նկարը կդնեմ, որպեսզի դուք էլ համոզվեք։ Զեղչված լինեն, որպեսզի դուք կարողանաք էժան գնեք, սիրելիներս։ Սկզբից գցեք ձեր զամբյուղի մեջ այդ տվյալ ապրանքը։ Ձեզ հիշեցում կգա, որ այդ ապրանքը էժանացել է, եւ գումար լինելու դեպքում արդեն էժան գնումներ կկատարեք, շահավետ։ Դե ինչ, սիրելիներս, հուսով եմ ձեր դուրն է եկավ, շատ ինքը որակը շատ ընտիր։ Մի հատ էլ լվացնեմ, տեսնեմ հո գույն չի տալիս կամ բարձ կարենք, որպեսզի իր մեջ տեղադրեմ։ Ահա, չափսը տեսնում եք։ Բարձերի չափսն է սա էլ։ Դե, տեսություն, կհանդիպենք էլի հաջորդ վլոգում, սիրելիներս։